պետք է վստահ լինեք, որ քովիչուն ունի մի ուժ, քաղաքական ուժ, որը միայն ոչ միայն հաջողվելու է այդ ուժին ցերպազատվել այս ռեժիմից, հետո նաև գարդ ժամանակում մեր երկիրը տնելու է զարգացման հունի մեջ։ Մինչ նոր Հայաստան հանրային փրկության ճակատը երկրում քաղաքական իրավիճակ փոխելու լավագույն տարբերակը տեսնում է քաղաքացիական անհնազանդության դրսևորմամբ, խորհրդարանական ու արտախորհրդարանական ընդդիմադիր քաղաքական ուժերը պատրաստվում են առաջիկա 2017 թվականի խորհրդարանական ընտրություններին։ Այս տարվա մայիսին, որպես կուսակցություն, հրճակված քաղաքացիական պայմանագիրը ևս պայքարելու է 2017-ին խորհրդարանում իր տեղն ունենալու համար։ Հիմա մենք շատ ակտիվ փուլում ենք մեր ուրեմն մեր կողմից հրճակված ինստիտուցիոնալ ընդդիմության կայացման առումով, որը ենթադրում է ստվերային կառավարության ստեղծում, ապագա Հայաստանի նախագծի ձևավորում և հաջորդ ընտրությունների համար շատ կարևոր մի եւս մի կոմպոնենտ դա 6000 ուրեմն վստահված անձերի թիմի ստեղծում։ Հիմա այս երեք ուղղությամբ էլ մենք շատ ակտիվ արդեն աշխատում ենք։ Այս համատեքստում շատ կարևոր է մեզ համար տարածքային կազմակերպությունների ստեղծումը։ Մենք արդեն ունենք շուրջ 12 տարածքային կազմակերպություն, տեղեկացնեմ, որ անցած շաբաթ օրը մենք այս առումով մի կարևոր քայլ արեցինք, գնացինք ամենահարավ դեպի Կապան և այնտեղ տարածքային կազմակերպություն ստեղծեցինք։ Որևէ այլ քաղաքական ուժերի հետ համագործակցության հնարավորություն դեռևս չի քննարկվել, սակայն առաջիկա ամիսներին այդ հարցն օրակարգում է։ Կարող եմ ասել անձնական իմ կարծիքը, ես կարծում եմ, որ այդպես դաշինքային գործունեությունը Հայաստանում իրեն սպառել է կամ սպառման եզրին է, բայց ինչպես ասում են, քաղաքականության մեջ որևէ անհնարին բան չկա, այսինքն հնարավոր են որևէ միություններ, դաշինքներ, բայց մենք դա պետք է քննարկենք։ Մենք ասում ենք, որ որևէ հարց չկա, որ չենք կարող քննարկել, սա էլ է նմանատիպ հարցերից, և եթե առաջարկներ կլինեն քաղաքական դաշտից նման դաշինքներ ձևավորելու կամ համագործակցելու, մենք դա անպայման քննարկենք և մեր որոշումը կկայացնենք սրա հետ կապված։ Իրեն ընդդիմադիր քաղաքական ուժ հրճակած սահմանադրական փոփոխություններին այո ասող ու հանրաքվեի արդյունքները լեգիտիմ համարող Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Վահան Բաբայանը ցավով նշում է հասարակության մի մասի մոտեցումները հեռու են քաղաքագիտական պատկերացումներից։ Եթե մենք ասում ենք ընդդիմություն, դա մենք պատկերացնում ենք, որ ամեն օր ընդդիմությունը, անկախ նայած ինչքան վստահության քվե ունի, ինչքան հետևորդ ունի, ինչքան աջակցություն ունի, պետք է ամեն օր կանգնի փողոցում եւ ասի ռեժիմ հեռացի։ Ուրեմն յուրաքանչյուր կուսակցության գլխավոր խնդիրը իշխանություն ունենալն է, և իշխանություն ունենալը գլխավոր խնդիր է այն պատճառով, որովհետև ամեն կուսակցություն ունի ծրագրեր, որը ցանկանում է իրագործել, և այդ իրագործելու համար այդ կուսակցությունը անհրաժեշտ է իշխանություն ունենալ, որպեսզի իրագործել։ Հիմա եթե կա ընդդիմություն, կա քաղաքական դաշտում կուսակցություններ, որոնք չեն ձգտում իշխանության, բնական է այդ ուժերը և այդ գործիչները կամ այդ քաղաքական միավորները չունեն ուրեմն արդիականություն, չունեն ռեալ քաղաքականությամբ զբաղվելու ոչ կարողություն, ոչ էլ հնարավորություն։ Սահմանադրական փոփոխությունների հանրակրկվեի լեգիտիմությունը վիճարկող ՀԱԿ կուսակցության սահմանադրական դատարան դիմելու համար ստորագրահավաքի գործընթացը ապացուցելու եկավ, որ ազգային ժողովում իրական ընդդիմության պակաս կա։ Հայաստանյան քաղաքական դաշտն առողջացնելու ու քաղաքական սերնդափոխության ձգտումով դեկտեմբերի 12-ին քաղաքական դաշտ մուտք գործեց եվրոպական մոդելի կողմնակից Լուսավոր Հայաստան կուսակցությունը, որը, ինչպես նշեց կուսակցության խորհրդի նախագահ Էդմոն Մարուկյանը, գործելու է որպես ընդդիմադիր քաղաքական ուժ և նախապատրաստվելու է խորհրդարանական ընտրություններին։ Արթուր Հովանեսյան, Վազգեն Համբարձումյան, Առաջին լրատվական։